Ցույց տուր, ո՞ր է խոզուկը։ Ցույց տուր, խոզուկը ո՞ր է, Ջաս։ Ապրես, Ջասմին, ո՞ր է փիսիկը։ Միաու։ Միաու։ Ապրես, Ջաս, ո՞ր է։ Ո՞ր է շունիկը։ Ապրես, Ջաս, ո՞ր է։ Ուրա ավանակը, իա, իա, ուրա, ծույց տուր դե, իա, ապրես, Ջաս, ուրա կովիկը, ապրես, ուրա ակաղաղը, ակաղաղ, խաղաղա, ծույց տուր դե, ուրա կապույտ պոչիկով, Hesa, Jas. Hesa. Hesa.